Մի շատ կարևոր հարց ունենք։ Մենք մարզում չունենք մեծ մարզադաշտ։ Նախ չհաշված նրան, որ մենք հեռու ենք ապրում մայրաքաղաքից, որտեղ բարձր մակարդակի ֆուտբոլային հանդիպումներ են իրականացվում միջազգային, այդ թվում Կոնֆեդերացիաների լիգայի, Չեմպիոնների լիգայի, ազգային հավաքականների, նաև հեռու է մարզը, եւ երկրորդ իմաստով նաև մենք տեղում ունենք մարզադաշտ, որը հնարավորություն է տալիս վերանորոգման արդյունքում որոշակի խաղեր անցկացնել, օրինակ երիտասարդական հավաքականի, բայց մարզադաշտը, քանի որ որոշակի թղթաբանության հետ կապված հարցեր ունի, դանդաղում է։ Մեզ պետք է հնարավորինս շուտ լինի մարզադաշտի թղթաբանությունը, ինչու, որովհետև այսօր առաջին խմբում ունենք Սյունիք ֆուտբոլային ակումբ, որը բավականին լավ արդյունքներ է տալիս եւ ունի սյունեցիներով համալրված թիմ, որը շատ կարևորում եմ։ Պատգամավորի խոսքով Սյունիք ակումբի ֆուտբոլիստների համար նորոգված մարզադաշտը կարող է լրացուցիչ մոտիվացիա հանդիսանալ։ Շեշտում է, մարզի բոլոր համայնքներում ժամանակակից մարզադաշտ ունենալն օրվա հրամայական է եւ դրանցից յուրաքանչյուրի համար աշխատանք է տարվում։ Ես մեծ ուշադրություն եմ դարձնում ֆուտբոլին եւ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահին եւ Հայաստանի ազգային հավաքականի գլխավոր մարզիչ Եղիշե Մելիքյանին իմ խնդրանքով հրավիրել եմ եւ իմ խնդրանքով կայցելեն Սյունիք մոտ օրես, նաեւ Սյունիք ֆուտբոլային ակումբի գործադիր տնօրենը մեր հետ միասին կուղեկցի, կշրջենք Սյունիք ֆուտբոլային ակումբի մարզադաշտերով, գլխավոր մարզիչը հավաքականի կշփվի երեխաներ եւ մարզիչների հետ։ Ես այդպիսի փորձի փոխանակումը աննախադեպ եմ համարում եւ կարևոր ֆուտբոլի զարգացման իմաստով։ Նաեւ պայմանավորվածություն ունենք Ագարակի Մեղրի խոշորացված համայնքի ղեկավարի հետ Ագարակի մարզադաշտ գնալ եւ Ագարակի պղնձամոլյուբդենային կոմբինատի գործադիր տնօրենը Ալեքսանդր Բելաևը նույնպես մեզ կմիանա եւ կքննարկենք նաեւ Ագարակի մարզադաշտի հնարավոր փուլային վերանորոգման հարցը։ Սյունիք ակումբը ֆուտբոլի խմբակներ ունի մարզի բոլոր համայնքներում։ Մարզադաշտերի վիճակը, սակայն, ոչ ամեն տեղ է բավարար։ Գորիսում միջազգային կազմակերպությունների օգնությամբ կառուցվում է նորը, Մեղրիում եւ Ագարակում դրանք վերանորոգման ու վերազինման կարիք ունեն։ Սիսիանն ունի լավ կահավորված մարզադպրոց։ Կապանի մարզադաշտը վերջերս է վերանորոգվել։ Լոգարաններ, սանհանգույց, մերսման ու բժշկական սենյակ, գեղեցիկ տրիբունա։